Չքնախ իմ երկիր, պաշտելի հայրենիք ու հայրենի հրաշք բնություն, սիրելի քաղաք, հաճելի հարազատ մարդիկ ու շինություններ, ծանոթ մեծ ու փոքր փողոցներ և մտերմիկ բակեր։ Այս ամենը հարազատ է ոչ միայն նրա համար, որ մի ամբողջ կյանք ես ապրել այստեղ, վայելելով երջանիկ ու տխուր ակնթարթներ, այլ որ ինքդ ես կառուցել ու շենացրել քո ու զավակներիդ բաժին հայրենիքը, և քո իսկ ստեղծած հարազատ միջավայրում, պաշտելի հայրենիքում ապրել որպես լավ մարդ, հրաշալի մասնագետ, սիրված ընկեր, ընտանիքի հենասյուն, անկրկնելի ամուսին, զավակների թեև ու թիկունք և բարի հայրիկ։ Նախադասություն կա, ասում է, թե ուզում ես մի բան լինես ես կյանքում, եղի բարի, այդ իմ պապայի մասին այնց թվում է, չգիտեմ ով ասել, շատ եմ կարոտում իրա։ Մտերիմները նրան սիրում էին, շատ էին սիրում, որովհետև բարի էր, արտաքին կոշտությունը ներսի փխրունությունը թաքցնելու և պաշտպանելու համար էր, չափազանց զգացմունքային էր, չնայած հաջողությամբ թաքցնում էր նույն արտաքին խստության տակ, նվիրված ընկեր էր ու կամեցող, հաճախ նաև իր հաշվին։ Շատ զգացմունքային էր, բայց չէր սիրում խոսել իր զգացմունքների մասին։ Մենք դա նկատում ենք նրա վարքագծից, նրա աչքերի, դեմքի արտահայտությունից։ Ինքը չէր շողայլում բարերի մեջ իրա նվիրվածությունն ու իրա սերը, բայց իրա գործողությունները լրիվ ապացուցում էին, որ ինքը շատ լավ ընկեր էր, շատ լավ գործընկեր ու շատ լավ ղեկավար։ Չկան չհաղթահարվող դժվարություններ, պետք է կամքի ուժ ունենաս, անես ամենը ինչը քո արժեքներին համապատասխան, երբեք չդավաճանես այն արժեքներին, ինչին որ հավատում ես, ոչ մի անգամ վատություն չանես մարդկանց։ Ղազար Աղաջանյանը, նորիկը, ինչպես նրան դիմում էին հարազատները, ապրում էր բարություն շախտալով, դրանով իսկ աշխարը մի փոքր ավելի լավը դարձնելով։ Նա չէր հանդուրժում անարդարությունն ու սխալը, չէր ներում և պատրաստ էր կռիվ տալու ճշտի և արդարի համար։ Պապաս շատ ամբոստ մարդ էր, ինքը հոգով ամբոստ էր, իրա հետ համակերպվել, չէր անցնում համակերպվելու ասենք գաղափարը կամ անարդարությունը, ու ինչ ուզում ալներ, եթե դա իր համար ինչ-որ լուրջ ճակատագրական ելքեր ունենալու, մեկա ինքը չէր համակերպվի, պետք ալներ իրա ուզածով, դա կլներ շինարարության մեջ, դա կլներ հասարակության ինչ-որ հետ շփումներում, ու ես գիտեմ, որ ինքը շատ խնդիրներ է ունեցել, ասենք նախագծողների, կառուցողների հետ, երբ որ իրա ասածը ու հիմնականում ինքը ճիշտ էր միշտ դուրս գալիս, չէին հետևում։ Իրականում հենց այդ արդարամտության և խստության շնորհիվ է կարողացել ավարտին հասցնել ցանկացած նախագիծ, իսկ այս ամենը բովանդակությունն ու նախասիրությունները ի հայտ են եկել դեռ մանուկ հասակից։ Նորիկը ծնվել է Արմավիրի Տանձուտ գյուղում, մայրը Տավուշի Նորաշեն գյուղից էր, գյուղի հետ նորիկը շատ էր կապված, այնտեղ անցկացրել է մանկության լավագույն օրերը քերիների և մորաքույրների երեխաների շրջապատում։ Մորը վաղ է կորցրել, ընդամենը 1 տարեկան է եղել, երբ մայրը, Մարգո Մկրչյանը, անժամանակ հեռացել է կյանքից։ Հայրը, Իվան Աղաջանյանը, ամուսնացել է Մարգարիտա Աֆիցերյանի հետ և նրանք միասին մեծացրել են 5 երեխա։ Հատկապես կապված է եղել Վարսենիկ տատի հետ, ում նանի էր ասում։ Նորիկը քարի հետ շփվել, սիրել է դերմանկոց, արտո հորեղբորետ քարտաշություն է արել, նրա փորագրած քարերը գյուղում դեռ հոր և հորեղբոր տան պատերին են, իսկ մանկության հիշողությունների հերոսուհին դպրոցական տարիների խորհրդավոր ընկերուհին էր Անահիտը, որի մասին նորիկը հիշում էր, երբ փոքրինչ գինով ցածր լինում։ Նորիկը կյանքն ընկալում էր տրամաբանությամբ, սիրում էր շախմատ, նարդի խաղալ, դեռ մանկությունից արտահայտված վերաբերմունք ծայրահեղ հարգանք ուներ դեպի ճշգրիտ գիտությունները, համարում էր, որ մաթեմատիկան գիտությունների թագուհին է։ Մի անգամ ոնց էր եղել, չգիտեմ, առաջի դասարանում էի կարծեմ, առաջի կամ երկրորդ, մաթեմատիկայից երկուս էի ստացել, օրագրիս մեջ է դրել էին, եկա տուն, մեկն էր երևի, հացք էր ու գնացի քնելու, արագ, դե ես սպասում էի, պապան 4-5-ին գալիս էր, մենք հլի իրար հետ ընթրիք էինք անում ընտանիքով, գալիս է տուն պապան 4-ին, հարցնում է, ուր է Էլիկոն, մաման ասում է, քնել է, ոնց քնել է, ինչի է քնել, ու Իվան չի երեխեն, բան, դրանց հետը պարզվում է, որ ես երկուս եմ ստացել, եկավ քնից հանեց, ասեց մի, գիտեմ,
լավ չի իհարկե, բայց մյուս անգամ անպայման պատրաստված կգնաս։ Ոչ ամբողջ մեր Գերդաստանը պատմությունը գիտեր, ոնց է ես գնացել ցերեկ ժամը 1-ից քնել։ Ես շատ հպարտ եմ, որ ինքը ինձ դիսովորացրեց, չնայած որ վերջում արդեն աշակերտը վարպետին գերազանցում էր։ Ավելի պատանեկան հասակում դպրոցական տարիներին շատ-շատ էր զբաղվում դասերի հետ կապված, չնայած որ ահագին հոգնած, շինարարությունից հետո գալիս էր տուն, բայց մի ժամանակ գտնում էր մեր հետ զբաղվելու, ստուգելու դասերը, անավանդ իր սիրած առարկան մաթեմատիկան էր, դժվար դասատու էր, չեմ ասի, որ հեշտ էր իր այդ սովորելը, համբերատար չէր, բայց ամեն դեպքում այն կարևոր բաներն էր ասում, որը որ պետք է հիշել, ու երևի թե հետագայում, երբ որ դարա արդեն էկոնոմիստ ու շարունակեցի այդ ոլորտում, այդ հիմքը ինքնադրել իմ մոտ, որը որ շատ-շատ կարևոր ժառանգություն է։ Միջնակարգ դպրոցն ավարտելուց հետո 1969 թվականին ընդունվել է Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտ արդյունաբերության և քաղաքացիական շինարարության բաժին, ստացել ինժեներ շինարարի մասնագիտություն։ Ավարտել էր Արմավիրի շրջանի Տանձուտ գյուղի միջնակարգ դպրոցը բարձր գնահատականներով, ու ինստիտուտը, ինչքան հիշում եմ, ընդունվեց 1 առարկայի քննությամբ։ Իսկ ամենավառ տպավորություններից մեկը Լենինգրադում անցկացրած պրակտիկան էր, որի մասին Նորիկը հաճախ էր պատմում։ 45 ռուբլի կրթաթոշակը բարձր առաջադիմության ցուցանիշ էր, կես աշխատավարձ։ Իսկ երբ թոշակը չէր հերիքում, պատվերով դիպլոմային նախագծեր էր անում, այսպես ասած, կարողանում էր գլուխը պահել, այլ կերպ ասած, դեռ ուսանող տարիներից սիրել է ֆինանսապես անկախ լինել։ Ուսանողական տարիներին ապրում էր իրենց բարեկամներից մեկի տանը, ու այդ բարեկամները մեր հարևաններն էին, ապրում էին մեր փողոցում։ Մենք ծանոթացանք, շփվում էինք հաճախ, մտերմացանք, ինձ տպավորում էր նրա աշխատասիրությունը, ընդունակությունները, ձեռքից ամեն ինչ գալիս էր, եթե ինչ-որ բան էր պետք վերանորոգել, անում էր առանց դժվարության, չէր խմում, չէր ծխում։ Այս բոլոր հատկություններով և արժանիքներով էլ գրավել է Աիդա Գրիգորյանի ուշադրությունը, և հայրենի Տանձուտում էլ 1973-ին նրանք ամուսնացել են։ Աիդան դառնում է իր հետագա կյանքի անփոխարինելի ընկերը։ Այդպես մտերմացանք, ու հետո ժամանակի ընթացքում այդ մտերմությունը վերափոխվեց զգացմունքների։ Մի անգամ կարմրելով ինձ խոստովանեց, որ սիրում ա, դե ես էլ անտարբեր չէի, ես էլ խոստովանեցի։ 3 տարի ընկերություն արեցինք, ծնողներս դեմ էին, ասում էին, ոչ տուն ունի, ոչ տեղ ունի, ինձ համար դա կարևոր չէր, կարևորը, որ մենք սիրում էինք իրար։ Երիտասարդ էինք, չէինք վախենում դժվարություններից, փորձում էինք ամեն ինչ անել մեր ուժերով, և ոչ մեկից էլ ոչինչ չէինք պահանջում։ Ապրեցինք 48 տարի, մտածում էինք 50 տարին կնշենք շուտով, բայց չհասցրինք։
չհասցրինք նշել։ Կյանքում միշտ չի, որ կատարվում են բոլոր երազանքները։ Միասին ապրեցին 48 երջանիկ տարիներ, սիրո և հարգանքի մթնոլորտում, մեծացնելով 3 զավակներին։ Ամուսնացանք 1973 թվականին, ունեցանք 4 երեխաներ, մեծը հաղջիկ էր, հիմա էլ Էլվինան։ Պապաս ինձ էլ էր ասում կամ Էլիկո, կամ Բալիկ։ Չգիտեմ Էլիկո անը որտեղից էր եկել, բայց բոլորը գիտեին, որ պապաս ինձ տենց է դիմում։ Մաման դե ասում է Էլվինը միշտ, բայց պապան Էլիկո էր ասում ու հաճախ արդեն մեծ տարիքում աշխատանքային միջավայրում լինում էր, որ հին բարեկամներից ընկերներից գալիս էին ու ընդունարանում հարցնում էին, ասենք Էլիկոին, ու այդ խեղճ աշխատողներին կասում ան էին գալիս, ով Էլիկո Աղաջանյանը, հետո իմանում էին, որ այդ Էլվինանը։ Միասին հաղթահարեցին բոլոր դժվարությունները և միասին դիմակայեցին կյանքի ամենածանր հարվածին 1978 թվականին 3 տարեկան զավակի կորստին։ Ու դրանից հետո ունեցա էլի 2 տղա, Արկադիկը, Մարատը։ Ընտանիքն ու երեխաները նորիկի կյանքում շատ կարևոր նշանակություն ունեին։ Անգամ անտանների զբաղվածության մեջ երեխաների հետ շփվելու ժամանակ միշտ գտնում էր, որովհետև որքան էլ շատ էր սիրում մասնագիտությունը, որքան էլ նվիրված էր աշխատանքին, նրա կյանքի իմաստը երեխաներն էին։ Ինչպիսի հայր էր նա, կարամ ասեմ, որ իմ համար իդեալական, ըղելա միշտ իմ լեգենդը, թե փոքր ժամանակին, թե պատանական, եւ առավել եւս մեծ, որ ավելի շատ էս հասկանում ինչա հայրը ու ինչ դեր է խաղում քո կյանքում։ Փոքր ժամանակ, քանի որ շատ սպասելիքներ չկար, մեր միակ սպասելիքը, որ ավելի շատ ժամանակ անցկացներ քո հետ, ու ինչ-որ հետաքրքիր խաղալիքներ քեզ բերեր։ Հիշում եմ 88 թվականի երկրաշարժից հետո, որ պապան գնաց ահագին շենքերը այնտեղ կառուցել, ու Լեննականից այն ժամանակ Լեննական էր կոչվում, բերում էր շատ հետաքրքիր ու ֆիրմա խաղալիքներ, շատ վառ տպավորված այսօրվա պես հիշում եմ, այդ շատ փոքր երեխայի։ Մանկական էր, ինչ-որտեղ նույնիսկ արկածախնդրություն ուներ, այս չարաճճիություն, ինքը միշտ ուզում էր, որ հետաքրքիրը լինի, բոլորիս համար լավ անցնի, ինչ-որ բան մտցնի էլի, ինտրիգ մտցնի, որտեղ էլ որ կլնենք, ինչ-որ հատկապես, որ սենց նեղ ընտանեկան միջավայր էր, ինչ-որ հետաքրքրություն էր ստեղծում։ Հիշում եմ ինքը շատ խիստ ծնող ա եղել, բոլորիս նկատմամբ նվիրված, ազնիվ, երբեք ոչ մի առիթով հնարավոր չէր, որ ինքը գործի չգնար, ինչ պատճառ ուզումա լիներ։ Աշխատասեր ու արդարամիտ նորիկը նույն ոգով է դաստիարակել իր զավակներին, տված ամենամեծ դասը չդավաճանել սեփական արժեքներին, անցողիկի և անարժանի համար, իսկ ամենակարևոր խրատը գտնել մարդու, որի հետ կարելի է անցկացնել ամբողջ կյանքը, առանց տրվելու ավելորդ և անկարևոր երևույթների։ Կյանքի ամենամեծ դասը, որ երևի ինձ ուղեկցում է իմ ամբողջ գիտակից կյանքի ընթացքում, դա չլինել միջակ, ձգտել միշտ կատարելագործվել, որով շատ-շատ ինձ օգտել այն կյանքում, երբեք չեմ կարողացել ինչ-որ միջակ բաներ անեմ։ Պապայիս հետ շատ-շատ մտերիմ էինք, դեռ մանկուց, ես իրենց գաղտնիքներ չունեի, մենք միշտ իրար հետ կիսվում էինք, ամեն ինչով, դա կլիներ անձնական, հետագայում դա կլիներ աշխատանքային, հատկապես երբ որ ինչ-որ մի հատ հաջողություն եմ ունենում, անպայման պետք է զանգեի պապայիս տեղյակ պահեի այդ մասին ու իրա հրճվանքը, կարող ասենց ժպտար ինչ-որ սենց իրա մեջ պահեր, չարտայտվեր, ոչ մի բան չասեր ու ուղղակի կարող հուզվեր։
այդ ինձ լաց կաներ, ինքը ուրախությունից, տխրությունից անպայման իր հուզմունքը կամ հրճվանքը տենց էր արտահայտում։ Ու իմ ամենամեծ ընկերն է եղել պապան, ես ավելի երկար եմ ապրել, կամ իմ քուրն ու ախպերը, ու մենք ավելի շատ ընկերական հարաբերությունների մեջ ենք եղել։ Զավակների դաստիարակության հարցում նմանատիպ մոտեցումը նպաստել է բնավորության ևս մեկ կարևոր սկզբունքի զարգացմանը. Եթե մի բան անում ես, արա կատարյալ, կամ մի թաթախվիր նրա մեջ, ինչը չես կարողանալու անել։ Այս կերպ էր նորիկը վերաբերվում իր աշխատանքին։ Անչափ շատ էր սիրում իր աշխատանքը, իր մասնագիտությունը։ Նվիրվում էր անմնացոր ձևով, չէր խնայում իրեն։ Երբ որ պատանի էի արդեն, շատ էի նրա հետ գնում աշխատանքի, սովորացնում էր ինձ տարբեր տեսակի աշխատանքներ, տարբեր տեսակի առաջադրանքներ էր տալիս։ Ու ոնց էր հիանում, երբ որ ես այդ ամեն ինչը անում էի իր ուզածով։ Միշտ բանվորների շահերն էր պաշտպանում, անգամ գործատերերի հետ վիճաբանության մեջ էր մտնում ի օգուտ բանվորի։ Նորիկն անմնացորդ սիրում էր աշխատանքը, սիրում էր իր մասնագիտությունը, գործի մեջ պահանջ կոտեր, առաջին հերթին իր հանդեպ, ապա մնացածի, առաջին ինքն էր աշխատանքի գալիս, վերջինը հեռանում, նրա խստապահանջությունից շատերը նեղվում էին, բայց գործը շահում էր։ Ինքը պահանջված շինարար էր, միշտ ուներ առաջարկություններ աշխատանքային, իրեն ճանաչում էին որպես գրագետ ինժիներ, որպես շինարարությունից լավ հասկացող մասնագետ, բայց վարձատրության հարցում երբեք չէր սակարկում, ինչ գին որ առաջարկում էին, ինքը համաձայնվում էր, երեխաները շատ էին նախատում դրա համար, ասում էին, պապա խր դու ահռելի գործ ես անում, դու պահանջված շինարար ես, դու կարծոր կարող ես շատ գումար վաստակել, ինչպես մի անգամից կոմպրոմիսի գնում, ինքը միևնույն է, չէր ուղվում։ Որովհետև սիրում և գնահատում էր իր աշխատանքը, հակառակ դեպքում առավել հեշտ ու թեթև կվերաբերվեր թե գործին, թե գործի մեջ թույլ տված սխալներին։ Պարզապես այդ մարդը այդպիսին էր, սովորություն չուներ իր գործին գնապիտակ ամրացնելու, գնահատողը գնահատում էր։ Գնահատողը մարդիկ էին, որ պիտի ապրեին կամ աշխատեին նրա կառուցած շենքերում, գնահատողը ժամանակն էր։ Նորիկը մեր տունը պիտի կառուցեր, մենք սկսեցինք նոր տուն կառուցել ու այդ տան հիմքը ամեն ինչը նորիկի շնորհիվ դրվեց ու սկսեց նորիկը իր քրտնաջան աշխատանքով մեր տունը կառուցել։ Մեր տունը շատ հին էր, նույն բակում սկսեցինք տուն կառուցել ու դա նորիկի շնորհիվ։ Շատ մարդկանց շնորհիվ, բայց ես հատկապես ուզում եմ նշել նորիկին, որովհետև նորիկը իր ամենամեծ տեղն ունի։ Ու իմ մտավախությունը այն էր, որ ասենք մի օր գործից հետո, դե աշխատանքից հետո էր հիմնականում գալի նորիկ այդ գործերն անում, կազմակերպում բան, մի օր որ չէր գալի, տենց սկեսուրիս հետ վերջացմի, մամա կարող է նորիկը չգա, ախր ուշանմա, դե ամեն դեպքում ուզում էի, որ շուտ մտնենք այդ նոր տունը, տենց այդ մտավախությունն էլ կար, բան, մի օր որ նորիկը եկավ, հերթական այդ գործը անում էին, տենց բանը գնացի մոտիկ, ասի, նորիկ երբ կվերջացնենք այդ տունը քո բանով, մի հատ նենց արտահայտություն արեց նորիկը, երևի մենակ էդ իմ մոտ արե, իմ փոքր տղաս Դավիթը շատ նմանացնում էր իր մեծ Արկադիկին, ասեց, Անո ջան, այս տունը ես հաշվում եմ, որ իմ Արկադիկի համար եմ սարքում, ես Դավիթին այնքան եմ նմանացնում Արկադիկին, ես ոնց որ Արկադիկիս համար տունը կսարքի, այդ նույն ձևի հիմա այդ ձևով ես դա այս տունը սարքում եմ, նենց որ հանգիստեղի այս տունը մինչև վերջ ես իր ավարտին հասցնելու եմ։ Մի դեպք եմ ուզում պատմել մեր տան շինարարության հետ կապված, նորիկ մեր տունը սարքում, որտեղ հիմա որ մենք ապրում ենք, ուրեմն նորիկը դեմ մեր շինարարության ղեկավարն էր, ինքն էր սաղ աշխատանքները ղեկավարում, ու իմ հայրը, նորիկի աները,
միացած բնավորություն ուներ, այն աշխատանքի թուն ժամանակ կգար, ասենք, իր գործիքները լրիվ իր աշկի առաջ պետք կանեն, ու կգար, ասենք, չգիտեմ, շողը ընդրոպեին աշկի դեմը չէր, շողը ուրա ընկնում, սաղ պետի շինարարությունը կանգներ, այդ սաղ ժողովրդը կնեն, այդ շողը մանգային, միջև չէին գտնում, շինարարությունը չէր շարունակում, նորից դրանից ներվայնանում էր, ժղայնանում էր, բայց դա էդ էր. Մի օր էլ ինքը իրանը որոշեց, որ պետք է, չգիտեմ, վրեժ լուծի, չգիտեմ ինչ մի ձևի բանանի, ներքևում արդեն ներքևի բաներն էին, պլենդուզներն էին խփում, ներքևի սենյակի, կանչեց բանին, պապային կանչեց, Գրանտովիչ էր ասում, Գրանտովիչ, մի րոպե կգաս, գնաց, միացեց տախտակի կտոր տվեց, այդ պլենդուզը դրած էր ընդեղ, բանով ներքևը, ասեց Գրանտովիչ, ուրեմն էսենց պինդ այդ բանը տախտակով սխում ես, այդ պլենդուզը հանգար չթողաս, ու անես ներկայացրեց, որ հանգարց այդ պլենդուզը ինքը թողա, չեմ անում, այդ տունը կարող է փլվի։ Այս խեշ պապան այդ բանը բռնած, այդ տախտակը ինչքան հնարավորություն ունի, լավ սխմած կանգնել, կանգնել, բանարեց, սխմած պահեց, ասեց Գրանտովիչ, սենց կանգնի, գնամ մեխ ու չակուչը բերեմ, որ բանանենք, խփենք էսի։ Եկավ են տունը, մենք են հին տունը, որտեղ որ այն ժամանակ ապրում ենք, եկել Անուջ ջան, մի հատ կոֆե կդնես, խմենք։ Ես էլ ընդեղ տեսա, որ ձեր պապան դες բռնած կանգնել, եկա ասում եմ, նորիկ այն մարդը դեռ կոտորով ավեսի չես արել, մեղքը։ Ու այդ տան մեջ իմ երեխեքը մեծացան, մենք ենք ապրում, որի համար շատ շնորհակալ եմ ու ամեն անգամ ասում եմ այդ տուն մտնելուց, ես նորիկին նույնիսկ այնտեղ աստիճանի վրա ինքը նշան արել, հիշում եմ այդ տունը, որ հիմա կանգուն է նորիկի շնորհիվ։ Նորիկն անկաշար էր, համառ ու սկզբունքային։ Երևի դրա համար շատերը փոքր ինչ քաշվում էին, իսկ մոտիկից ճանաչողները, ովքեր հետ աշխատել էին, առավելագույն հարգանքով եւ սիրով էին հիշում նրան։ Գնացել էի իմ ընդմիշման ժամներ, այնտեղ քայլելով գնացել էի Աբովյան փողոցում, շենքեր կառուցվում, որը որ ինքն էր կառուցում ու ինքն էր ընդեղի ղեկավարը, ուրեմն այդ հետևի փողոցի հյուսիսային, այդ շենքի հետևը հյուսիսայինն է, Աբովյան եւ հյուսիսային փողոցների արանքում է այդ շենքը։ Ուրեմն նկարահանում է գնում հյուսիսային փողոցայում, նկարվում է մի հատ գեղեցիկ աղջկային նկարում, ֆոտոսեսիա են անում, ուրեմն սաղ բանվորները, սաղ աշխատողները ուրեմն կանգնած նայում են այդ ֆոտոսեսիայի ժամանակ այդ աղջկան, սաղ բանվորները թեքվել են, գործները թողել են, թեքվել են այդ կողմի վրա։ Հա, մենակ ասենք նորիկ հոպարնա, որ ասենք մենակով տենամ սենց չարչարվում է, տանջվում է։ Իսկապես դժվար էր շեղել նորիկի ուշադրությունն աշխատանքից։ Նա զարմանալիորեն բոլոր հաշվարկներն ու գծագրերը կատարում էր բացառապես ձեռքով։ Կյանքում ոչ մի անգամ կոմպյուտերային որևս է գծագիր չարեց, ինքը աշխատում էր ձեռքով 100%-անոց ճշգրտությամբ ու բազմիցը սեղելա, որ այդ գծագրողները ասել են, սենց սա ֆենոմենալ բան է, այս ձևի ճշգրտություն ձեռքի աշխատանքով, սենց հաշվարկներ անել, մենք չենք տեսել սենց բան։ Դա իզուր չէ, որ 40 տարով վաստակավոր շինարարի կոչում ուներ ու պատվոգիր էր ստացել հենց վարչապետի գրասենյակից։ Ու իր գործընկերները շատ շատ դեպքեր են պատմել, երբ որ նույնիսկ ասենք հաստատված պրոյեկտը ինքը կարող է զանգեր ճարտարապետին ու ասել, որ էս սխալ է, ու իրան ընդունում էին, ոչ թե դա համարում էին, որ ասենք ինքը դա անում է ինչ-որ կրեդիտներ հավաքելու համար, իրան ընդունում էին, լսում էին ու նույնիսկ փոխում էին։ Միակ մարդն է, որ ես գիտեմ, որ իրան ասում էին, ոչինչ, դու գծագրի վրա փոխի ու ստորագրի, ասենք շինարարների նման բան թույլ չեն տալիս։ Պետք է ասել, որ նորիկի բարությունն արտահայտվում էր նաև կենթանիներին սիրելով։ Ինքը միշտ ունեցել է կամ շուն, կամ կատու, 10 տարեկանում կատու ուներ ու իրանք շատ մտերիմ էին, միասին գնում էին դաշտերը, պապան աշխատում էր, փոքր ժամանակ մայց գնում էր ծնողներին օգնելու, դաշտում աշխատում էր, ասենք այդ փիսոն իր հետ անպայման գնում էր, իրանք միասին, ամբողջ օրը միասին էին, միասին քնում, դպրոց էր հետը տանում ու 10 տարեկան էր, որ այդ փիսոին սպանել էին, կրակել էին ու ինքը տենց օրնոքում եկել էր տուն, նոր տանը, բակում, տենց մահացել էր ու պապաս շատ մեծ տրավմա էր տարել, ինքը միշտ պատմում էր այդ պատմությունը,
շինարարության մեջ աշխատելուց նույնիսկ ինքը կամ փիսո ուներ կամ շուն ու մենք որ գնում էինք հաճախ էինք գնում ասենք ես երեխաներս գնում ենք պապային տեսնելու ու ասում էր ստեղ մեր փիսո ունեմ ես կգա կծանոթացնեմ ձեզ ու իրա փիսոյի հետ ծանոթացնում էր շուներ պահում ենք ոզնի ենք ունեցել որ փոքր ենք եղել մի անգամ ոզնի էր բերել հետո խամյակներ ունեինք այդ խամյակները Chipn ու Dale-ը ասենք մեր ընտանիքի անդամներն էին կարող գարտուն են մութ տարիներին հատկապես որ Snickers, Mars, Bounty-ն այդ ճոխություններ էլի բերում էր ամեն մեկից մի հատ գիտեր ամեն մեկս ինչ ա սիրում Helicon Bounty-ներ, Mars-ը արկածիկներ, Snickers-ը մարատիններ, մաման բան չուներ չէր հասնում մամային ոչ մի բան կտրտում էր, ասես փոքր-փոքր ամեն մեկիցս տալիս էր մի կտոր Chipn, մի կտոր Dale-ին ու մնացածը մեզ։ Նորիկն աշխարում սիրում էր ամեն լավ բան։ Իսկ ամեն լավ բանից առավել սիրում էր աշխարի բոլոր երեխաներին, ինչպես որ անսահման եւ ինքնամոռաց սիրում էր սեփական երեխաներին։ Հանկարծ մեկի մատը փուշ մտներ, գլուխը կորցնում էր։ Խոճապի էր մատնվում։ Ես էի իրեն հանգստացնում, ասում եմ դե Ոչինչ, երեխա են, բոլորի հետ էլ պատահում է, բոլոր երեխաներն էլ այդպես են մեծանում, կարող են հիվանդանալ, վնասել իրենց։ Ինչքան հոգնած լիներ, ոնց լիներ, երբ որ գալիս էր, ես հիշում եմ, նույնիսկ փոքր ժամանակ բոլոր մեր բակ երեխեք ուրախանում են, երբ որ պապան էր գալիս, որտեղ կգա հետերս մոտ ֆուտբոլ կխաղար, մոտ կտշեր գնդակը միշտ 9-րդ հարկ։ Ասենք բոլոր մեր բակ երեխեքը, որ պապան գալիս էր, վազում էին մոտը։ Սոնայ հո պետին պապանա։ Տենց այդտեղ չկար որ մենք գնայինք ու ինչ որ մի հատ անծանոթ երեխա գար, ասենք սենց փաթաթվեր ոտերին կամ մոտենար, սենց նստեր ուզենար իր գիրկը նստի, ինչ հետաքրքիր է, չէ՞ որ կենթանիներ ու երեխա կզգում են բարությունը, զգում են որ այդ բարի մարդա ու ինքը պետք էլ չէ որ ինչ որ բան ասեր, այդ զգում են երեխեքը։ Այս նրբազգաց, բարի, չափազանց զգայուն մարդը արտաքին խստության տակ փորձում էր հմտորեն թաքցնել իր զգացմունքները։ Անգամ երբ լարված էր եւ փորձում էր ժպիտի տակ թաքցնել անհանգստությունը, բայց միևնույնն է, հարազատները տեսնում էին նրա ապրումները։ Հիշում եմ, երբ գնացի բանակ, ինքը ցույց էր տալիս, ինչպես եւ բոլոր ծնողները նաեւ իրենց որդիներին, որ ինքը վստահ է, որ դա քեզ տղա մարդա սարքելու, ինչքան էր փորձում իրան հավաքած պահեր, որը դի սովորական է, բայց ես զգում եմ նրա աչքերի մեջ իր անհանգստությունը։ Այն ժամանակ, երբ որ ծառայում էի գալիս էր իմ մոտ, միշտ շպիտը դեմքին, միշտ ուրախ, բայց զգում է իր հոգում ինչ է կատարվում այդ կարոտը ոնց է իրան տանջում։ Շատ հազվագյուտ էր, որ ինքը ասենք գրկերից համբուր էր, բայց իր մեջի էմոցիան ու էներգիան, իր աչքերի փայլը չէր կարա ինքը էտի զսպեր։ Փոքր էի դպրոցական կամ ուսանող, գնում ասում էի, պայս ինչ տեղն եմ գնում, ու ինքը ասում էր, չես գնալու, առաջ ռեակցիան էր, չես գնալու, ու շա բանա դասերը ծովորի, ասում էի, շատ լավ, օքեյ, գնում էի սենյակ, առանձնանում էի մի ժամ, ու ես գիտեի էլի ես ինչ ասելու, ինքը ասենց կարող է հետևից զգար, ու ասեր, մի նախադասություն, ինչքան փողա պետք։ Всё, ես ասած արցունքներս մաքրում էի իբր թե ու հետո գնում էի իմ ուզած տեղը։ Կարը կարմի շրթներ չլներ էլ ինքը չէր սիրում։ Երբեք չի քննադատել իմ աշխատանքը, իմ սովորելը, երբեք չի քննադատել իմ ընկերներին ավելի ազատություն տալով քո ընտրությանը, բայց քանի որ ես դե իրա տեսակ իրա մարդ տեսակը բնականաբար ես էի որ աշխատում որպեսի շրջապատն այնց մարդիկ ովքեր որ հաստատ գիտեի պապային էլ դուր կգան։ Երեխաները նրա կյանքում ամենակարևորն էին, անսահման հաճույք էր ստանում նրանց հետ ժամանակ անցկացնելիս եւ անկախ զբաղվածությունից այդ ժամանակը միշտ կարողանում էր ստեղծել։ Նրա մշտական եւ ամենասիրելի կենաց մաղթանքը կարճ էր՝ աշխարի բոլոր երեխաների կենացը։ Կենացը բոլոր առիթներին ու հավաքույտներին տեղել է աշխարհի բոլոր բալիկների կենացը, որը որ թե սկզբում թե վերջում խմում էր երբեք չառանձնացնելով Իրանը կամ իր հարազատներին։ Շատ-շատ սիրում էր երեխաներին։
Այո, Նորիկն ինքնամոռաց նվիրումով էր սիրում ընտանիքն ու երեխաներին։ Երեք երեխաներն ու 6 թոռները նրա չափ ու սահման չճանաչող սիրո պակասը երբեք չեն զգացել, անգամ ահռելի հեռավորությունից։ Հատկապես փոքրիկ Մոնտեն, որ պապի թուլությունն էր, որովհետև շատ էր նման ավակ որդուն, որին 3 տարեկանում Նորիկն ու Այդան կորցրել էին դժբախտ պատահարի հետևանքով։ Սեփական նախաձեռնությամբ էլ Նորիկը մեկնել է Կիպրոս Մոնտեին պահելու և կրտսեր հարցին օգնելու համար։ Նա սեփական երեխաների չափ սիրում էր նաև հարցներին։ Ուտե Մոնտեին ինքը ինչ հոգատարությամբ պահել, ես տենց բան չեմ տեսել։ Երևի ծնողները տենց չեն պահում փոքրին, ոնց որ ինքը մարդ, որը ամենախիստն ա եղել, ամենախիստ պապան ա եղել, բարի, բայց շատ խիստ, ու ոնց էր ինքը Մոնտեի հետ տենց մտերմացել, ոնց էին իրար սիրում։ Մայրական խնամք էր տալիս Մոնտեին, մոր նման խնամում էր, ասում էին Մոնտեն պապիկի բրոշկեն ա, շատ սիրառատ պապիկ էր։ Ես ամեն օր իրան հիշում եմ, ու հենց ասենք կյանքը մի քիչ դժվարանում է իմ համար, կամ ասենք մտածում եմ, վայ, բայ, յանիխ եմ աշխատում, ասենք ում ա պետք ես ամեն ինչը, ասենք ես միշտ հիշում եմ, որ ինչքան դժվար կյանք ա ունեցել, ու ինչքան ոնց որ կամքի ուժը էլի ունեցել, ես շատ կուզեի, որ ինքը տեսներ հիմա ես որտեղ եմ հասել։ Սամենը փորձում եմ անենց ապրեմ, որ ինքը հպարտ լինի։ Ես մի քանի տարի առաջ դեռ Հայաստանում եմ մնացել, որտեղ պասպորտս մոռացել էի ու հանգրել չէի կարող հետ գնալ։ Դենց պետք է մի 2-3 շաբաթ տատիկ-պապիկի հետ ավել մնայի, ու ես ավել տխուր էի, լացում էի, ջղայնացած, ու այդ 2-3 շաբաթվա մեջ, եթե խոսակցության մեջ ես անկապ նշեի, որ ինչ-որ մի փոքր բան իմ դուր գալիս է, պապիկը հետի հաջորդ օրը ու ամեն օր դրանից հետո կբերեր։ Ունենք 6 թոռ, 3-ը մեծ են, 3-ը փոքր, 3-ը չափահաս են, 18, 20, 22 տարեկան, Մանեն, Եվան ու Մարկը, իսկ 3-ը շատ փոքր են, 3, 4, 5 տարեկան, Արնոն, Լետիցյան ու Մոնտեն։ Այդ փոքրերին շատ-շատ ենք սիրում, բոլորս ենք շատ սիրում։ Իր թորներից հետո ինքը շատ կտրուկ փոխվեց։ Ես համոզված կարամ ասեմ, որ ինքը երջանիկ պապիկ էր։ Իր աչքերի փայլը, իր ուրախությունը, ուղղակի անհնար ա նկարագրել բառերով։ Ասում էր հանկարծ, ոչ մեկի մտքով չեմ ստիպում անունը ինչ-որ մեկի վրա դնեք ձեր երեխաների, չգիտեմ, երևի իր պատճառներ ուներ, մտածում էր հանկարծ վաղը մի օր, որ բարկանանք, իր անունը չտանք, բայց ինքնատիպ մարդ էր, որը որ ադացներով ու բաներով չէր շարժվում, այսինքն ինք ուներ իր կյանքի տեսլականը։ Իսկ վաղը մի օր, երբ որ թորները կմեծանան ու արդեն կտեսնեն այս վիդեոն, Մանեն, Եվան, Մարկը, Լետիսյան, Արնոն, Մոնտեն, գոնե ինչ-որ կերպ դուք կհասկանաք ու կճանաչեք ձեր պապին։ Մեծ թորները արդեն իրենց չափով ճանաչեցին, մեծ փոքրերը չհասցրեցին ու շատ ավաղ։ Մի խոսքով, դուք ունեցել եք լեգենդ պապիկ, և պետք է մենակ հպարտ լինեք դրանով, ինչպես որ ինքներ հպարտ յուրաքանչյուր ձեզանով։ Երեխաներին և թորներին հանդիպելու համար երբեմն պետք էր երկրե-երկիր գնալ, յուրաքանչյուր հանդիպումը տոնի էր վերածվում, իսկ ավելի մեծ տոնն այն ժամանակ էր, երբ երեխաներն էին գալիս Հայաստան, ու կարելի էր ճամփորդել, քայլել Հայաստանի երբեմն դժվարանցանելի լեռնային ճանապարհներով և ավելի շատ սիրել հայրենիքը։ Իմ կարծիքով ինքը հենց մարդ էր, որը շատ էր սիրում տենց հետաքրքիր բաներ անել, ինքը կյանքը ոնց որ շատ էր սիրում բնություն, շատ էր սիրում ոնց որ ռիսկեր վերցնի, ու մյուս անգամ էլ, որ մենք եղեգնածոր ենք գնացել Հայաստանում, մենք գնացինք մի հատ բլուր, որ այցելենք մի հատ տենց վանք բլուրի վրա, չես բարսանել է, այդքան է դժվար չէ, ինչն էլ ահավոր վախենալու էր,
որտեղ հավոր դիկ բլուր էր, ու մեր կարծիքով ասենք լիքը դենց վատ կենթանիներ կային, որտեղ հավոր ամառ էր ու շոք էր, բայց ինքը ասաց, ինչից եք վախենում, կյանքը կարճ է, եկեք իջնենք պրոստը, չնայած մենք սպասում ենք, որ մինչ որ հելիկոպտեր կամ ազի վերցնի տեղից, ինքը ասաց, լավ, հելիկա վախենակ, եկեք իջնենք, ու դենց մեր կյանքից վախենալով իջանք, բայց էդի պապիկի օգնությամբ, որտեղ ես ու մաման մնալու ենք այդ բլուրի վրա։ Մենք սպասում ենք մի սցենար, մի հատ ուրիշ սցենարով անցնում էր։ Մի անգամ գնացել ենք Եղեգիս ու այնտեղ մեզ Սարի Գագաթից պապաս, այսեն Սարի Գագաթից մեզ ոտով իջացրեց ներքև, ասեց այ ես եք հիշելու։ Այդ եկեղեցին կհիշեք, որ սիրուն էր, բայց այս ճանապարհը, որ մենք ոտով իջանք ու դուք հաղթահարեցիք այդ դժվարությունները։ Ինքը միշտ ամեն անգամ, որ գործից տուն էր գալիս, ինձ ու Եվային միշտ այնպես բանան էր բերում ու Կինդեր շոկոլադներ, ու մենք իրան սկսեցինք ասել բանան պապիկ, այդ իր անունն էր, ու ոնց որ ես այնպես որ փոքր էի, այդքան է բան չի հասկանում, իմ կարծիքով ինքը միշտ այնպես լուր մարդ էր, շատ չէր խոսում, ինքը այնպես իր խաղաղությունն էր սիրում, բայց որ ասենք մեծացա, ես ոնց լրիվ ուրիշ տեսանկյունով իրան սկսեցի ասենք հասկանալ, էլի, որ ինքը Ջերզիում էր, ես հիշում եմ, որ մենք գնացինք սենց ինչ-որ մի հատ տեղ ընթրիքի տատիկի հետ, ու հետո հետ գալուց ավտոբուսով ճանապարհ էր մեր տնից, ու հիշում եմ, որ տատիկն ու մաման ավտոբուսը վերցրեցին, բայց պապիկը ասաց, ես ուզում քայլեմ, ես քայլելու եմ, չնայած ահա որ վատ եղանակ էր, ու ինքը հանեց համոզած, որ ես էլ իր հետ գնամ, ու դենց մենք մի ժամ քայլեցինք ահա որ ցուրտ եղանակին, ես պրոստ իրան շատ եմ կարոտում։ Հետաքրքիր երևույթներից մեկն այն է, որ Նորիկի մասին բոլոր խոսողները սովորաբար խոսքն սկսում են այսպես. «Նրա մասին շատ բան կարելի է ասել, բայց շատ դժվար է անցյալ ժամանակով խոսել»։ Հարազատները հաճախ են հիշում Նորիկին, նրա խորհուրդները, մարդ տեսակը։ Չէ՞ որ իրենք էլ են այդ ոգով դաստիարակվել, լինել ազնիվ, խելացի, հասնող, գործի մեջ հմուտ։ Զարմանալիորեն նա որևէ տեսակի պաշտամունք չուներ, պարզապես սիրում էր կյանքը։ Սիրում էր մարդկանց, սիրում էր սուր կծու կատակներ, բայց անգամ եթե վատ բան ասեր, ոչ ոք չէր նեղվի, որովհետև Նորիկին լավ էին ճանաչում, սիրտը մաքուր էր, որովհետև սիրում էին նրան, որովհետև ինքը սիրել գիտեր։ Ինքը ավելի շատ երևի կատակում էր մարդկանց հանդեպում, որ շատ էր սիրում, եթե անտարբեր էր, անտարբեր էր, դա միանշանակ արդեն երևում էր, այսօր ավելի լավ է ինքը սև կատականեր, հումորաներ, քան անտարբերներ։ Երեխաներն արդեն մեծ էին, և յուրաքանչյուրն իր հերթին, աշվի առնելով հորնախասիրությունները, փորձում էին հաճելի անակնկալներ մատուցել նրան։ Շատ ենք սիրել իրար հետ նարդի խաղալ, շատ էի սիրում իրա հետ ֆուտբոլն էի, ոնց էր ոգևորում իմ տղուն Մարկին, երբ որ Մարկը զբաղվում էր ֆուտբոլով, ոչ մի պարապունք բաց չէր թողում, երբ որ գալիս էր մեր մոտ, ոչ մի պարապունք, ծերից ծեր, նստած նայում էր, պապ, լավ, արի այսօր Մարկին տանենք, թողենք պարապունքի տեղը, մենք գնանք ուրիշտեղ միտեղ կոֆե խմենք, մինչև հետ կգանք, չէ, անհնար էր, ինքը ապրում էր դրանով, ինքը կտրվում էր աշխարից։ Պատանի տարիքից ֆուտբոլը նրա թուլությունն է եղել, գյուղի ֆուտբոլի թիմի ակտիվ մասնակիցներից մեկն է եղել, որի համար Պելե մականունն են տվել։ Ամենամեծ անակնկալներից մեկը դստել շնորհիվ օրերից մի օր աշխարի ամենահայտնի մարզադաշտերից մեկում, Արսենալում հայտնվելն էր։ Հիշում եմ, որ Անգլիա ենք տեղափոխվել ապրելու, եկան ինձ հյուր, մաման, պապան, ու ես իր համար սյուրպրիզ էի պատրաստել, գնացինք միասին ֆուտբոլ նայելու Արսենալի ստադիոնում, առոտը վեր կացանք, ասացի, բայ, ես ու դու գնում ենք տեղ, մաման, բայ ես, ասացինք, չէ, այսօր դու մեր հետ չես գալի, գնացինք Արսենալի ստադիոն, դե ինքը արդեն ու մոտենում էինք, տեսավ ու սենց արդեն հասկացավ ինչ ալնելու, չէ ել ասել ուր ենք գնում, ճանապարին էլ չէ ասել, դաժանաբար, երկու խաղի տոմս էի առել,
Արսեն Վենգերն էր, պատկերացնում եք Արսենալի, ասենք, այդ ես ընդեղ իմացա ով է Արսեն Վենգերը, ես ընդհանրապես ֆուտբոլից ոչ մի չեմ հասկանում, ուղղակի գիտեի, որ ինքը այդպես երկրպագույա, ու ասի ինչ անեմ, որ այս մարդուն, իան ոչ մի նյութական բանով չես կարա, էլի ուրախացնես, ինքը ընդհանրապես նվեր չէր սիրում, ստանալ, տալ էր սիրում։ Գնացինք, նայեցինք երկու խաղերը, ու գիտեք ոնց, այն որ փոքր երեխան ոնց է հրճվում, որ իրան իրասիրած խաղալիքն ես տալիս, կամ ինքը իրասիրած ուտելիքն է, չէ, ստանում, այ այտենց հրճվանք էր պապայի աչկերում, այն որ բարձր ասում, ու ինքը այտենց ոնց էր բոլոր խաղացողների անունները գիտեր, բոլոր անխտիր երկու խմբինն էլ, ոնց էր հետևում է ստադիոնում, ինչ որ ընդեղ էլի իմացա, որ ալիք են անում, ու մենք տենց երկուսս էլ այդ ալիքը միասին մասնակցում էինք այդ ալիքին։ Ժամանակի ընթացքում պատանի, ապահասուն տղամարդ դարձած որդիները հաճույքով լսում էին հոր պատմությունները, ապրած կյանքի, աշխարհի թարսու շիտակի, լավ ու վատի մասին։ Սեղանի շուրջ նստած բաժակ-բաժակի տալիս, կիսուն կենացներն ու վայելում պատանեկան տարիների հիշողությունների պատճառած հրճվանքն ու մանավանդ հոր հետ շփվելու առանձնակի, անկրկնելի հաճույքը։ Շատ սկսեցինք շփվել, երբ որ միասին ճամփորդում էինք ամեն կիրակի օրը, գնում էինք պապայի գյուղ, պապիկի մոտ, հոկտեմբերյան, ու ճանապարհին շատ ենք զրուցել, շատ ենք խոսել, ընդհանրապես ինքը մարդ էր, որը որ շատ ավելի փակ էր, իր անձնականի մասին չէր սիրում խոսել, բայց շատ բացվեց այդ ընթացքում հիշողությունները իր ջահելությունից, իր ֆուտբոլային տարիներից, որ իրան Պելեին անվանում գյուղում, իր շախմատային առաջնություններից, ինչու՞ չէ, ընկերուհիներից ու իր սիրանի պատմություններից, ու շատ խրատներ է տվել, որը որ հիշում եմ ինչ օրս, չեմ ասի ինչ, բայց դասեր կյանքի, որը որ շատ կարևոր է, երբ որ ստանում ես հորիցդ։ Իր պատանեկան զբաղմունքը, նախասիրությունը, քարոփայտի վերափորագրությունը հասուն տարիքում էլ ոչ միայն չէր մոռացել, այլև սովորեցնում էր փոքր որդուն։ Դա այն ժամանակ էր, երբ առանձնապես շինարարություն չկար, ու փայտե իրեր պատրաստելը հաճելի և օգտակար զբաղմունք էր։ Սովորացել եմ այդ մութուցուր տարիներին փայտի վրա աշխատել, քանդակագործություն, շկատուլկաներ, գթալներ, փորագրություններ ու այդ իր ռեզեցներով սովորացնում էր ոնց պետք է աշխատել, ու շատ զգուշ, որովհետև շատ սուր էին դրանք, շատ հոգատար հայրը հիշում, ու կցանկանամ, որ գոնե դրա 10%-ը կարողանամ փոխանցեմ իմ երեխեքին։ Նորիկն անմիջական և առատաձեռն էր իր հարազատների հանդեպ, իր ընտանիքի, մտերիմների համար պատրաստ էր ամեն ինչի։ Սիրում էր անակնկալներ անել, գիտեր, որ ծաղիկներ շատ եմ սիրում, անակնկալ ձևով ծաղիկներ էր բերում, ու գիտեր մանավանդ, որ չեմ սիրում հատուկ առիթների դեպքում ծաղիկներ ստանալ, գիտեր, որ սիրում եմ դեղին վարդեր, ինքն էլ մեխակներ էր սիրում։ Հիմա ես եմ իրեն համար ծաղիկներ տանում, մի երկար, հաճախ էր հիշում էդ երկի բարերը, ձերքիդ մի փունչ մեխակներ իմ շիրիմի համար բեր։ Անարդար էր, ես ամեն ինչի ինչ կատարվեց, բոլորս էլ ուր վաղթե շուտ հեռանալու ենք ես կյանքից, գիտեմ դա, ասկանում եմ, բայց երբեք չէի սպասվում, չէի ցանկանա, որ իրան ես ձև ամեն ինչ վերջանար, որ չկարողանայինք կողք կլինեինք, բռնեինք ձեռքը, ինքը արժանի էր էդ վերաբերմունքին, ուղղակի անարդար էր, ես քեզ միշտ կկարոտեմ, դու ինձ իրոք չես հերիքելու, իմ լավ ընկեր։
իմ լավ հայր, բարի մարդ։ Նորիկը շարունակում է ապրել հարազատների մեջ, նրանց մտքերում, նրանց հիշողություններում։ Վաղը փոքրիկ Մոնթեն գուցե պապին չհիշի, բայց հաստատ կիմանա նրա մասին և կհպարտանա, որովհետև բացի ընտանեկան ավանդույթներից և դաստիարակությունից, նրան իր պապի մասին կհիշեցնեն այն շենքերը, որոնք պապը կառուցել է, որտեղ ապրող ու աշխատող մարդիկ, անգամ եթե չգիտեն, թե ով է եղել շինարար ինժեներ Ղազար Աղաջանյանը, նրա արած գործից պիտի գոհ լինեն, որովհետև մարդն աշխատել է առանց իրեն խնայելու, որ իր հայրենիքը փոքրինչ ավելի բարեկարգ և գեղեցիկ լինի, որ իր հարազատ ու մտերիմ մարդիկ իր հայրենիքում ավելի լավ ապրեն, որովհետև հայրենիքն իր մտերիմներինն է, իր ընտանիքինն է, իր երեխաները, որոնց անսպարս սեր ու դաստիարակություն է տվել, այն հարազատ փողոցները մտերմիկ բակերով, որտեղով ամենօր քայլել է, այն շենքերը, որոնք կառուցել է իր հոգուց մասնիկ դնելով ոչ թե որ հիշեն, գովաբանեն, այլ որովհետև նա այդպիսին էր։